Բարի երեկո։ Ջերուսում չլինելու պատճառով Արցախի կրթօջախներում գրեթե դասընթացներ չեն իրականացվում։ Անձամբ ես շատ մտահոգված եմ այս խնդրով, ու չնայած անցած շաբթում իմ գործընկերները անդրադարձան այս խնդրին, այս շաբաթն էլ սկսենք թեմայի արձարծմամբ, քանզի ինձ համար կրթված, գիտակ, բանիմաց արցախցի ապահովելը հիմքերի հիմքն է, եւ այսօրվա թեման քննարկելու եմ ոլորտի բանիմացների հետ։ Բարի երեկո ձեզ։ Շնորհակալ եմ, որ արձագանքեցիք իմ այս հրավերին, ինչպես իմ խոսքում նշեցի, այսօր պատերազմից առավել, ընդհանրապես այս շրջափակումից առավել ինձ հուզողը կրթությունն է, կրթության թեման է, որովհետև, ինչպես նշեցի, եթե մենք չունենանք գիտակ, բանիմաց, կրթված արցախցիներ, ապա մեր ապագան վտանգված է։ Իսկ հայտնի խոսքը, որ եթե ուզում ես պետության մասին կարծիք կազմել, տես նրա երիտասարդին կամ նրա մատաղ սերնդին, սա արդեն ապացուցված է բոլոր ժամանակներում։ Նախ հեռուստադիտողին ներկայացնեմ իմ այսօրվա զրուցակիցներին. Նաիրա Թամրազյան, Արցախի Հանրապետության վաստակավոր մանկավար, Մետաքսե Հակոբյան, Արցախի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր, գիտության, կրթության, մշակույթի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի անդամ, և Լիանա Ծատրյանն է մեր հյուրը, Ստեփանակերտի համար 8 դպրոցի դասվար։ Շնորհակալ եմ հեռուստադիտողին, նաև ներկայացնեմ ինչու եմ ընտրել 3 սերունդ մանկավարժների։ Իհարկե Տիգին Հակոբյանն էլ լինելով պատգամավոր, այսօր էլ դասավանդման ընթացքի մեջ է, ինչպես ասում են, իր մանկավարժությունն է տարածում, որովհետև ունենք ավագ սերնդի ներկայացուցիչ, ով իր վաստակը կարող է փոխանցել այսօր էլ եթերից, համեմատելով մեր 90-ականների շրջափակումը և ընդհանրապես այն պաթոսը, այն պատրաստակամությունը, որ կար ձեր և աշակերտների մեջ, Տիգին Հակոբյանն էլ, ինչպես նշեցի, դասավանդում է, իհարկե շատ կարևորում եմ նաև տարական օղակի կարևորությունը, որովհետև հենց տարականով է սկսվում ամեն ինչ, հիմքը որ լավ դնենք, ապա շենքը ամուր կլինի և կայուն։ Նախ կուզենամ խոսենք այն մասին, որ արդեն 2 ամիսը վաղուց լրացել էին շրջափակման մեջ ենք, բայց նոր են մի տեսակ սկսում ըստ ինձ տեղից շարժվել, մտածել, որ կրթօջախներում ջերուցման համակարգերը վերափոխեն, ու որպեսզի կարողանան մեր աշակերտները հաճախեն դպրոցներ, չեք կարծում, որ կարելի էր սա 10 օր անց անել, չնայած ոչ մեկս չենք նախատեսում, թե ինչքան կտևի շրջափակումը, բայց կարծում եմ կրթության մասով մենք չպետք է նստենք, ձերքերը ծալած սպասենք։ Խնդրեմ այս մասին, նախ դուք Տիգին Հակոբյան, որպես և օրենսդիրի ներկայացուցիչ և պատասխանատու այս առումով։ Շնորհակալություն, այո, հարցը շատ տեղին է, և ես կարծում եմ ոչ թե շրջափակումից 10 օր հետո պիտի սկսենք, այլ դեռևս 2022 թվականի մարտին, երբ առաջին անգամ Թշնամին արդեն փակեց գազատարը, չկարողացանք այլևս ջեռուցել դպրոցները, դեռևս այդ ժամանակվանից արդեն պետք էր մտածել, որովհետև մեր իրավիճակում գտնվող երկրում պետք է կանխատեսել ամեն բան, իսկ հասկանալի է ցանկացած հնարավորություն Թշնամին բաց չի թողնելու, և իհարկե ինքը նաև սրանով մի իր համար շատ կարևոր հարց է լուծում, զրկելով մեզ կրթվելու հնարավորությունից, իսկ ինչպես դուք նշեցիք, եթե մենք չունենք պատշաճ կրթություն, չունենք կրթվող սերունդ, հետևաբար մենք չենք կարող ունենալ բանակ, չենք կարող ունենալ բժիշկներ և շատ կարևոր, այո, մասնագետներ, որից և կախված է երկրի ընդհանրապես ապագան կամ լինել չլինելը, և հետևաբար շատ ավելի վաղուց պիտի սկսեին կամ գոնե ուշացած հենց շրջափակումից, որտև այ հիմա մենք արդեն ունենք 5-րդ դասում սովորող երեխաներ, ովքեր սկսած առաջին դասարանից կարելի ասել, որ մասնակ են հաճախել դպրոց, մենք 5 տարի նման խնդիր ունենք սկսած հիվանդություններից, հա, պայմանավորված կորոնավիրուսով, և այն ժամանակ էլ տարբերակներ էինք առաջարկում, ինչպես կարելի էր չդադարեցնել կրթությունը, բայց ցավոք սրտի
մեզ մոտ այդպիսի բաները շատ արագ չեն լուծվում կամ ընդհանրապես չեն լուծվում։ Եվ ամեն առիթի դեպքում հնարավոր կամանեներ ուղղակի երեխաները դպրոց չեն հաճախում։ Եվ ամենավտանգավորը դրանում, որ վերջերս արդեն նկատելի է դառնում, ուղղակի ցանկությունը կորում է երեխաների մոտ սովորելու, այլևս հետաքրքրությունն է կորում դրանից։ Այո, շատ կարևոր հարց, օրենսդիրում նախաձեռնել են քննարկում, որպեսզի ոլորտի պատասխանատուների հետ խոսեն, որ ուշացնում ենք, հարգելիներ, մենք ուշացնում ենք եւ ոսկե ժամանակ են կորցնում։ Ընդհանուր այդպես քննարկում չի եղել, ես եմ անընդհատ կապը պահել, չեմ կարող ասել հանձնաժողովի մյուս անդամները ինչքանով են պահել կամ ոչ, չենք քննարկել, սակայն ես անընդհատ անհանգստացած, նաև նախարարի պաշտոնակատարին հիմա անընդհատ անհանգստացնում եմ այդ առումով, անընդհատ իրենք ինձ ասում են, որ աշխատանքներ են տարվում այդ ուղղությամբ, աշխատանքները տարվում են, այնպես չի, որ չի տարվում, բայց նորից, ինչպես դուք նշեցիք, չափազանց ուշացած, և ամեն անգամ և ՕԳԳ-ն ցածր կլինի, շատ ցածր իհարկե կլինի, որովհետև միևնույն է, տրամադրությունը արդեն դպրոց գնալու, գիտելիք ստանալուց վերածվել է տեխնիկական գործընթացի ավելի շատ, քան նպատակի սերունդ կրթելու։ Այլ շատ ցուցադրության, որ տեսեք, մենք արեցինք, մենք ինչ-որ բան արեցինք, բայց անկեղծ ասած միևնույն է, տուժում է կրթությունը, տուժում են երեխաները։ Իհարկե, Տիկին Թամրազյան, դուք շատ համեմատություններ ունեք, ձեր անցած ճանապարհը արդեն ինքնին խոսում է, որ կարող եք հիշել եւ 90-ականների բլոկադան, եւ այն տարիների այն սերը, այն անհակ կարոտ, այն անհակ իրոք սերը, պահանջը կրթության հանդեպ, երբ համեմատում եք, ես պատկերացնում եմ երևի մտովի դեմքին էր կարտայքվի, տառապանք կա, այսօր ինչ ենք մենք կորցնում։ Նախորդ սերունդը 88-ին ես նկատի ունեմ, 87-ը, երբ 87-88 թիվը, նրանից հետո մեզ պարտադրված պատերազմը խաթարել է շատ բան, բայց ըստ իս ամենից շատ բոլոր արհավիրքների, բոլոր պատերազմների, բոլոր այսպիսի իրադարձությունների ժամանակ աղավաղվում է երեխայի հոգեբանությունը, նրա երազանքը, նրա ապագան, նրա ծրագրերը, և այլ է եղել 90-ական թվականների մեր դասադուլը, նոր բառ է, նոր տերմին է հայ իրականության մեջ այդ եկել, դասադուլ, շատ ավելի տարբեր է այսօրվա իրադարձությունից, այն ժամանակ դեռևս խորհրդային կարգեր էին, և հայտնի է շատերիս, և բոլորս էլ համոզվել ենք դրանում, քանի գնում ավելի ենք դրա մեջ, մենք մեր համոզմունքը ավելի է պնդանում, որ ամենամեծ արժեքները խորհրդային իրականության մեջ կրթությունն է եղել, գիտությունն է եղել, մշակույթն է եղել, և հիմքը ամեն ինչի դպրոցն է, հենքը դպրոցն է, և եթե հիմքը լավ ենք դրել, ապա ապագա քաղաքացու հարցը լուծվում է, այդ ապագա քաղաքացին է, որ ձևավորվում է դպրոցում, և այդ անձն է, որ հետագայում դառնում է մեր երկրի պաշտպանը, մեր երկիրը շնացնողը, մեր երկիրը քաղաքացի դաստիարակելու այդ պրոցեսը չպիտի ընդհատվի։ Բայց այսօր էլ փոխվել են, արժեքները փոխվել, դեռևս այսպես կոչված թավշյա հեղափոխությունը, հեղափոխությանը երբ հետևում էի, ես զարմանում, հիասթափվում, տագնապում, անհանգստանում, ընդվզում էի, երբ անգիտակից երեխաներին դպրոցից կտրում և բերում զորով, իրենց անհասկանալի կարգախոսներով բանով վարժեցնում էի։ Դա զորով։ Իսկ այսօր, երբ թշնամին այնպիսի իրավիճակի մեջ է մեզ դրել, որ ստիպված ենք նաև այսպիսի ծայրահեղ իրավիճակում հայտնվել,
piti vorbe bangat neng, mesamar vorbe hanar gat neng, iravicaki dus galu. Aste taracani ustichka, tornica sel taracani aracin dasaranume, vonce anham pers pasunt ierpe gnalu, nrahamar dprus urish ashkare. Այդ աշխարհի գույները, լույսերը չպիտի թողնենք որքամդի երեխայի, հա, փակ է, պիտի, ես գտնում եմ, որ չնայած ուշացումով, չնայած երբեմն, երբեմն ընդհատվել է, գիտեք ախր մեր պետական այրերն էլ փորձ չունեին, նրանք էլ չգիտեն երևի ելքը ինչպես գտնեն, չէ որ կյանքն է ստիպում հնարքն էլ գտնել, հեռավարին դեմ եմ. Հեռավարին դեմ եմ, հասուն տարիքում բարձրագույն ուսումնական հաստատությունում սովորողների մոտ, բայց առաջին դարական օղակում, միջին օղակում, հեռավարին, պիտի պայմաններ ստեղծենք, պիտի մի ելք գտնենք, պիտի կարողանանք երեխաներին բերել իրենց երազների աշխարհը, իսկ այդ երազների աշխարհը սկսում է դպրոցից. Այո, լսենք նաև տարականի ուսուցչուհուն, որովհետև ինչպես նշեցի, հիմքերի հիմքն է, եթե ամուր չեղավ, եթե ճիշտ չեղավ, եթե բացթողումներով եղավ, մենք չենք ունենա հետագայում բարձր դասարաններում խելացի և ապագա ներշնչող աշակերտներ, ճիշտ եմ ես, այսօր ինչպես է կարողանում կազմակերպել, ինձ հետաքրքիր է, խնդրեմ։ Տարական օղակը որպես կրթության աստիճան կարևորագույնն է, որովհետև այդ համարվում է հիմնապատը, այստեղ է դրվում հիմքերի հիմքը, սկսած 20 թվականի ապրիլից մեր կրթական համակարգը այսպես ասած կատվածահար է եղել։ Շուրջ 3 տարի է, որ մեր երեխաները հնարավորություն չունեն կրթություն ստանալու, լիարժե կրթություն ստանալու, սկսած կորոնավիրուսային համավարակից, ապա հետ պատերազմյան ծանր շրջանը և այսօրը շրջափակումը, որը ես համարում եմ պատերազմի շարունակություն։ Սակայն, այլ է, յուրովի պատերազմ, այլի բա։ Այո, սակայն մենք մանկավարժներս ամեն ինչ անում ենք, որպեսզի մեղմենք ծանր վիճակը և հնարավորությունս կրթենք ու դաստիարակենք մեր երեխաներին։ Չնայած հովհարային անջատումներին, մենք կարողանում ենք ամուր կապ պահել աշակերտների և ծնողների հետ։ Ինչ ձևով, երևի օգտագործելով WhatsApp, Viber, Messenger, Telegram կապերը, առցանց եղանակով մենք երեխաներին տալիս ենք առաջադրանքներ, դիտողական նյութեր, ստուգում ենք առաջադրանքները, բացատրում անհասկանալի հարցեր, շուրջ խոսում, բացատրություններ տալիս, որպեսզի գոնե երեխաները այս մեթոդով ինչ-որ մի բան սովորեն, գոնե եղածը չմոռանան, կարողանան կրկնել, որովհետև այս ամենը մենք կատարում ենք, որպեսզի երեխաները չապավարժվեն։ Եվ ինչքան էլ և արդյունք կա, ճիշտ եմ ես, ճիշտ եմ։ Դե ոչինչ, չեմ ասում, չի ասի արերես դասը վարելը մի այլ երևույթ է և արդյունքը շատ է, բայց գոնե կարողանում եք կապը չկտրել, գոնե կարողանում եք, ինչպես ասում են, երեխաներին ձեր բռի մեջ հավաքած պահել։ Այո, իսկ ծնողների առումով կա պատրաստակամություն, որտեղ ծնողն էլ այսօր փոխվել, ծնողն էլ ժամանակի մարդ է, նրան թվում է, թե կարող են և չանհանգստացնել շատ ուսուցիչները։ Խնդրեմ այս առումով, ես գիտեմ, Տիկին Հակոբյան, իմ զարմուհին ձեր դասարանում է և իզուր չէ, որ ես փաստերով եմ խոսում, նրա ամեն օր նրա հեռախոսը ստանում է այդ ձեր կողմից ուղարկվող հազարարությունները, ես զգում եմ, չկա դժգոհություն, բայց նաև ականջիս ասում է, որ որ ծնողներ դժգոհում են, որ հավելյալ դասերից հետո դուք անգամ շաբաթորերն եք կանչում աշակերտներին, այս առումով ուզում են վարակիչ լինի սա, գուցե մեկը դժգոհի, գուցե մեկին դուր գա, գուցե երեխաները ալարեն առավոտ վեր կենան այս սրտին գան դպրոց, բայց պետք է, պետք է, մենք հետո կհասկանանք, որ սա ճիշտ էր։ Գիտեք, ես ինձնից չեմ հորինել այդ ամենը, ունեմ իմ ժամանակին, երբ 88-ը սկսվեց, էլի, հա, ես եվս աշակերտ էի և արդեն 90-ականներին պատերազմի ժամանակ արդեն ուսանող և գիտեք,
չեմ կարծում, որ երեխան իր մտածողությամբ տարբերվում է անկախ ժամանակից, երբ է ծնվել. Շատ կարևոր է, թե ինչպիսին է շրջապատը, ինչպիսին են մեծերը. Եվ այն ժամանակ ամոթ էր ուղղակի չսովորելը. Եվ ցրտին, ընդհանրապես, հա, պայմաններ չունենալով, մենք չգիտես ինչու մրցում կար իրար մեջ, ով ավելի լավ կսովորի, ով իր ազատ ժամանակն էլ կտրամադրի գիրք կարդալու և ավելի կարդացած կլինի։ Եվ գիտեք, նայում եմ հիմա երեխաներին և իմ սեփական փորձի վրա կամ իմ ուսուցիչների ու իմ դասախոսների արածը փորձում եմ կատարել նաև ես հիմա, որտև տեսել եմ արդյունքը իմ սերնդի վրա։ Եվ երբ դեռևս պատերազմը չէր, կորոնավիրուսով պայմանավորված, արդեն դպրոց չէինք հաճախում և ինտերնետն էլ խնդիր էր, ես ինքս մտածեցի, որ Viber հավելվածով հնարավոր է, ու ոչ թե վերցնում էի պատրաստի տեսանյութեր, այլ ես ինքս դասը սկսում էի բացատրել, այո, վարժություններ, խնդիրներ լուծել, այնուհետև խմբում տեղադրում էի, հետո պահանջում, որ իրենք այն ամեն ինչը ես եմ արել որպես դասարանային աշխատանք կատարեն տետրերում, ինձ ուղարկեն, հատ-հատ բոլորին ստուգում էի, հետո հանձնարարում արդեն տնային առաջադրանքներ, և այդպես բավական երկար ժամանակ, մինչև հնարավոր եղավ, օրինակ Zoom հավելվածով արդեն պարապել։ Իհարկե ես չափել եմ արդյունքը, և արդյունքը ընդամենը 10% էր, այն էլ երևի ես իմ օրվա մեծ մասը տրամադրում էի, որպիսի կարողանայի գոնը այդ մեկ դասաժամը էֆեկտիվ երեխաների հետ ինտերնետով անցկացնել։ Նյարդերի ժամանակի հաշվին այս ամենը։ Բայց պաստորեն ես ընդհամենը 10% արդյունք էի գրանցում այդ պարագայում։ Եվ դրանից հետո միտքը արդեն առաջացավ, որ միևնույն է իմ խղճի վրա է, իմ պատասխանատության վրա են ես երեխաները, ու ճիշտ է, սկզբում լավ չընդունվեց երեխաների կողմից, որ շաբաթ օրերը 120 րոպե մենք պարապում ենք արդեն 2 տարի ամեն շաբաթ օր, խրախուսման տարբեր ձևեր էի գտնում, որպեսզի ոգևորվեին ու գային երեխաները, մի օր կոնֆետ, մի օր ժպիտ, մի օր հաճոյախոսություն, բայց ստացվեց, հունի մեջ ընկան ու արդեն որպես դասապրոցես էին գալիս։ Եվ այդ դեպքում արդեն արդյունքը չափելի էր, հավատացեք, այն ինչը, որ մենք բաց էինք թողել այդ ընթացքում, կարողացանք լրացնել, մի բան էլ առաջանցնել, որտև անընդհատ իմ մեջ վախը եղել է, որ այդ դուք ասում եք պետական այրերը պատրաստ չէին, եթե պետական այրերը պատրաստ չէին, ուսուցիչը պիտի առավել ևս պատրաստ չլինի, բայց իմ մեջ միշտ այդ վախը եղել է ու միշտ փորձել եմ առաջ գնալ, հաշվի առնելով նաև այս օրերը, որ կլինեն։ Ուսուցիչը իր առաքելությունը պիտի կատարի բոլոր ժամանակներում, անկախ պետական այրերից ու պետությունից։ Գիտեք, ցավոք սրտի, այս տարիների ընթացքում շատ երկար տարիներ, տասնամյակներ, ուսուցիչը ամենաչգնահատվածն է եղել, հա, իշխանությունների կողմից, և նախկին, և ներկա իշխանությունների կողմից, բայց միշտ եղել են այդ ձեր ասած առաքյալները, նվիրյալները միշտ եղել են, և անկախ աշխատավարձի չափից, անկախ իր գնահատված լինել չլինելուց, ինքը գնահատականը տեսել է երեխայի աչքերում, ծնողի միշտ շնորհակալություն բառի մեջ, և դրանով ոգևորվել ու շարունակել իր աշխատանքը։ Անկեղծ ասած, ես էլ որպես ուսուցիչ շոյված եմ լինում, երբ երեխայի աչքերի մեջ փայլ եմ տեսնում, ծնողի շնորհակալություն բառն եմ լսում, բայց ավելի շատ պատկերացրեք, ես մտածում եմ վաղվա օրվա մասին, վաղը, որովհետև միշտ գիտակցում եմ նաև որպես քաղաքական գործիչ, որ մենք ոչ թե հայրենիքը մեր նախնիներից ժառանգություն ենք ստացել, ոչ, մենք պարտք ենք վերցրել մեր սերունդներից, և մենք պարտավոր ենք ունենալ այնպիսի սերունդ, որին պիտի փոխանցենք հայրենիք, և պարտավոր ենք փոխանցել, իսկ սերունդին մենք պիտի կրթենք, որտեղ ժամանակին, երբ ես էի դպրոցում սովորում, հայոց պատմություն առարկան, մենք համարյա թե չէինք անցնում, կամ շատ քիչ ժամականակով, և ես հիշում եմ էլի մեր ուսուցիչների, մեր նվիրյալ ուսուցիչների շնորհիվ, և գրականության և պատմության ուսուցիչի, երևի թե մեր տարիների սերունդը ամենալավը գիտեր պատմությունը, անկախ ծրագրից, այո, և կարծում եմ, որ այսօր ևս ճիշտ է, ավելի շատ պետությունը կարծես թե պահանջատեր է ուսուցչից, և ավելի շատ ստուգող է, ճնշող է մի տեսակ, քան օգնող ուսուցչին, բայց կարծում եմ, որ ցանկացած պարագայում, ինչպես և բժիշկը, ինքը չի դառնում բժիշկ նաև,
întreale cărți este. Nu încă piti linii usuțici, e usuțici, ci piti de proț mătni vor de alte ci ca gâte la așa tank. Cam alte varză de vom te chice, ai sanga manca. Ai usuțici piti mătni de proț, vor vete vin ca aracheluțiun unica tarelu. Ai. Ieri spus că sfumen, nori, vezi că sfumen, da, seara, du, chiar despes, elevi șatele, havele alele în parapom, șabat orirnele în anum. Ինչ եք մտածում, Տիկին Թամրազյան, ձեր փորձից ելնելով, ինչ առաջարկենք ոլորտի պատասխանատուներին, գուցե մեր առաջարկը խելամիտ կլինի, կա ամառային արձակուրդների հաշվին, գուցե մենք կարողանանք լրացնել եւ այլն, ընդհանրապես, այս մասին, խնդրեմ. Գիտեք, այստեղ Տիկինը ֆետիշացրեց, այսպես ուսուցչին, ես մեծ տարբերություն եմ տեսնում խորհրդային ուսուցչի և այսօրվա ոչ բոլորին է խոսքս վերաբերում, բոլորին չեմ ասում, առաջներում ուսուցիչը եղել է այնպիսի մարդ, ես համաձայն եմ ձեր, որը ամենալավն է դպրոցում սովորել, սիրել է ուսուցչի մասնագիտությունը, սիրել է երեխան, կոչում է եղել ուսուցիչ լինելը, այսօր ով ուզում է դիպլոմ ստանա, մանկավարժական է գնում, տղամարդ ազդեցիկ միջանցքով քայլող դպրոցի միջը, տղամարդ չունենք, որի ներկայությունը ինչքան է կրթում, ինչքան է հավակում պատանի տղաներին, պատանիներին, ինչքան մեծ նվիրյալների կարիք ունենք այդ աշխատավարձ, իսկ որ այսօր ուսուցիչներից կան մարդիկ, որոնք սակարկում են ծնողների հետ, որոնք առ և տուր են անում, որոնք ոչինչ այնպես չեն տալիս, որ ողջ դասարանով լրացուն։ Իմ ժամանակ այդպիսի բաներ չէ, ես աշակերտների հետ պարապել եմ, պարապել եմ Օլիմպիադայի համար, պարապել եմ մեդալակիր եղել, թույլեր են եղել, պարա, երբեմն մոտիկների հետ էլ եմ պարապել։ Բայց դա շահույթի համար։ Բայց շահույթի, այսօր նոյ չեմ ուզում ստվեր գցել, որովհետև այսօրվա կրթության համակարգում մենք ունենք շատ լավ ուսուցիչներ, բայց որ երբեմն հանդիպում ենք այնպիսի մանկավարժի մտավորական կոչվող անձնավորության, որ ստվեր է գցում մեր, իսկ գուցե մեր անվան վրա, իսկ գուցե դա էլ է խանգարում, որ ծնողը չուզենա երեխա լրացիչ, սովորական է, ոչինչ է կդանեմ պարապմունքի, առաջին դասարանում պարապմունքը սովորն է, որ շատ բաներ կա, այնքան ծավալունիք կա, բայց ուսուցիչը եթե խիղճ ունի, ուսուցիչը եթե սիրում է աշակերտին, ուսուցիչը եթե անհանգիստ է աշակերտի ապագայի նկատմամբ, նա հնարը գտնելու է, ձևը գտնելու է, հեռավար պարապմունքին ես ասացի, բուհերում բանում կարելի է, բայց դպրոցում առանձնապես միջին օղակում ցածրող, ես դեմ կենթանի շփում պիտի լինի, հետևաբար վառարան դնելով է, դականություն վառելով է, շապապաչել է արձակուրդներին, երեխաները կարոտում են դպրոցին, ես իմ շրջապատի, իմ բարեկամների, իմ հարազատների օրինակով եմ, կարոտում են իրենց ուսուցիչներին, իրենց ընկերներին, կենթանի այս շփումները պակասա մնամ հետ առաջին դասարանցին, որ դպրոց չգնա, չշփվի, իր ուսուցչին չտեսնա, տարերը, այդ տարերը կսովորի, հիմա այնքան պայմաններ կան տարաճանաչ դառնալու, գրաճանաչ դառնալու, բայց այն միջավայր է, այն կոլորիտը, որ կա երեխայի կյանքից բացակա լինի, սա մեծ կարծում եմ հոգեբանության վրա, ախապահում է նրա մանկությունը, նրա ներաշխարը, նրա են հույզերը, զգացմունքները, առավոտը շուտ վեր պիտի կենա վառարան դնելա, թող մի քիչ հակահիգենիկ լինի, ոչինչ, էլեկտրականություն, բայց մեր երեխաններին չզրկենք այդ աճում։ Այո, խնդրեմ ձեր այս շատ կարևոր միտքը կշարունակի Տիկին Ծաբրյանը։ Ներեք, որ մի քիչ ոգևորվեցի, բայց ինձ պետք է այսօրվա ոգևորությունը։ Ճիշտ է, չէ՞, այդ շփումը տարական օղակ։ Ես լիովին համամիտ եմ Տիկին Թամրազյանի հետ։ Այո,
ինչքան էլ ուսուցիչ շատ բան է կախված, բայց մենք ուսուցիչներս ինչքան էլ աշխատենք, ինչ մեթոդներով էլ փորձենք արցած եղանակով դասեր, պարապունքներ կազմակերպել, միևնույն է, այն չի կարող փոխարինել այն պարապունքներին, որոնք կազմակերպում են դպրոցում. Եվ կարծում եմ դրանք իրենց բացասական ազդեցություն կունենան երեխաների առաջադիմության վրա. Այդ բերեմ մի օրինակ, ինչպես կարող ենք, ասենք, առցանց եղանակով երեխային տար ուսուցանել, սովորեցնել գրաճանաչության, ծանոթացնել գրաճանաչության կանոններին, եթե ուսուցիչը երեխայի ձեռքի չբռնի, տարապարքերը ցույց չտա, երեխան ինչպես կարող է տարը մտապահել, և նման շատ նրբություններ կան տարական օղակում. Այստեղ մեծ է ծնողների դերը, ճիշտ ասած ծնողները այս հարցում մեծ աջակցություն են ցույց տալիս, համագործակցությունը սերտը է իմաստավորված ծնողներին, նրանք կարծես թե ըմբռնումով են մոտենում այս հարցին, աշակերտված են, ամեն կերպ փորձում են ինչ-որ ձևով լրացնել բացը, և միայն աշխատում են գոնե երեխաները, որպեսզի արդյունքում չդժվեն։ Գիտեք, եթե շատ ուզենք, մենք հնար կգտնենք, անհնար ոչինչ չկա, մեկ-մեկ ականջից հասնում եք, տեսնում եմ համացանցում, նախադպրոցական կամ դպրոցական է ցածր օղակներում, անգամ սեփական տներում են հավաքվում, ձևը գտնում են մի տան, որտեղ կարելի է վարարան դնել, այնտեղ դասեր իրականացնել, ամեն ինչի հնարը կա, միայն պետք է այդ ցանկությունը, առաջինը ուսուցչի, հետո ծնողների, ովքեր օգնեն այդ ուսուցչին, որպեսզի կարողանան անհնարին հնարավոր դարձնել։ Ծնողներն են շահագրգռված, ինչ որ դա մինչև 4-րդ տարական օղակում է այդպես հիմա, բայց կա շահագրգռված, արդեն բարձր դասարաններում ծնողները քիչ են արդեն դերակատարություն ունենում երեխայի կյանքում։ Բայց եկեք համաձայնենք, չնայած ես էլ եմ դեմ հեռավարին, շատ դեմ եմ, ինչ այսօր էլ, գուցե ինձ կհամարեն խորհրդային մարդ, գուցե կհամարեն հետամնաց ոչ ժամանակի հետ քայլող, բայց այսօր գոնե, եթե տանը նստած են, ուսուցիչներ եք բոլորդ էլ, երբ երեխան այդ հավելվածներով ստանում է հանձնարարականները, ու տան ներկա պատասխանատու ծնողով ասում է, հանձնարարություն է ստացել, կատարիր ու փոխանցիր, սա էլ մի առավելություն է, սրա մասին էլ եմ ուզում խոսենք, որ ծնողներին էլ կոչանենք, որ պետք չէ ձեր երեխային առանց այն էլ, որը ոչ մեր բոլորից մեղքով եղավ այս շրջափակումը և այն տարիները, որ մենք բաց թողեցինք, գոնե դուք հրեք, ինչպես ասում են, դրթեք, հրեք դեպի լույսը, իսկ կրթությունը լույս է։ Պետության թիվ մեկ հարցը կրթությունն է, պիտի այդպիսին լինի, եթե կրթությունը տեղի լինի, եթե ապագա մարդ քաղաքացի, հայ մարդ քաղաքացի ազգայինը, պետական մտածողություն ունեցող քաղաքացի, ապագա քաղաքացի, դա ծիրակենք, բանակում մեր չի պրոբլեմ լինելու, տնտեսության մեջ էլ գյուղատներ, ամեն ինչի հենքը դպրոցն է, հետևաբար դպրոցը պետք է լինի համակ ուշադրության կենտրոնում, այս իրադարձությունները ժամանակավոր երևույթներ են, այս էլ կանցնի, չէ, օրեր են կմտնեն, անց կգնան, այ երբ մենք կարողանանք մեր աշակերտներին դաստիրակել այնպես, որ նույնիսկ այս դժվարագույն պայմաններում կարողանան ճիշտ հերթ կանգնել, ավտոբուսի հետևից չվազել զորով խցկվել, այս սա մեղքը դպրոցից է, գիտեք թե մենակ դպրոցը գիտելիքներ տալու համար է, դուք գիտեք, որ այդպես չէ, ես հարցադրումը սրետորական, մենք պիտի առաջին հերթին մարդ դաստիրակենք, դաստիրակված մարդ ունենանք, որպեսի այս դժվարություններն էլ կարողանան հաղթահարել, որպեսի գիտակցեն իրավիճակը, ես այն կարծիքին եմ, որ երեխանները երբ արդեն քիչ հասկանում են, հասու դարձնենք մեր իրավիճակը, ոչ թե այ ինձ դուր է գալիս, որ փոքր երեխան ասում է, դե շակալատ չկա, դեստի չկա, դե փակալն, դե սա ինդական, հետո երեխան իր մտածելակերպով, բայց սա էլ էլի, կյանքի դպրոց է էլի, բայց պիտի ունենա խելացի ծնող, որ ասի, որ պետք է դիմանանք, դիմանալու է, ոչ թե երեխայի չուզելը, ուզելը ու չունենալը դառնա արդեն հոգեբանական։ Հերթերի մասին խոսեցիք, Տիկին Թամրազյան, շատ վատ երևույթի մասին պիտի խոսեմ այս պահին, բայց հերթ կանգնած, մանչում փակալն է, մեղավոր ուսուցիչները իմ
խոսքի մեջ կգտնեն իրենց։ Նաև ծնողներ են ինձ դիմել, ցավով եմ նշում, որ այս օրերին ուսուցիչներ կան, որ իրենց թույլ են տալիս երեխաներին դասից կտրել ու հերթերի ուղարկել։ Դուք պատկերացնում եք, սա սարսափելի երևույթ է։ Անուններ չենք տա, բայց երբ մենք կտրված ամեն ինչից, ուսումից ամենակարևորը կտրված, դասի են գնում 1-2 օրով, ու հանկարծ այդ օրերին ուսուցիչ կա, որ աշակերտին ազատելով դասից ուղարկում է հերթի, սա արդեն ինձ համար հանցագործություն է։ Ես գիտեք, մի բան ասեմ, կոպիտ եմ ներկայացնում, հանցագործություն է։ Մի բան ասեմ, ոչ ոք այնքան զգայուն անտենա չի կարող ստեղծել, ալեհավակ, որքան երեխայի ներքին անտենան է, նա իսկույն նկատում է իր ուսուցչի, իր դասղեկի գեղեցիկ արժեքներով համեմված խոսքը իրական կյանքի հետ, նրա իդեալ ուսուցչի, իր իդեալը հոդս է ծնդում, նման խոտելի արարք ետ տեսնում է, և այնքան դժվարանալու է հետագայում այդ հիասթափված երեխային նորից արժեքներ մատուցել, իր շատ ինքան տարողունակ հարցեր են, մեկը մյուսից բխող։ Ախր այն երեխան, ով առանց այն էլ սկսել է մի տեսակ անտարբեր լինել դասի ու դպրոցի հանդեպ, պատկերացնում եք Տիկին Հակոբյան, դասից կտրել ու հերթերի ուղարկել, սա ինձ համար նորից եմ կրկնում հանցագործությունը։ Գիտեք, ընդհանրապես մեր իրականությունը հիմա շատ այսպես կեղծ իրականություն է, կեղծ է, ինքը ամեն ինչը շատ կեղծ է։ Այդ դուք խոսում էիք, ես անկախ ինձանից հիշեցի նորից, երբ մի քանի ամիս առաջ ազգային ժողով էր բերվել հանրակրթության մասին օրենքը, նոր օրենքը, փոփոխությունները, ես բավականին երկար ժամանակ պայքարեցի օրենքի դեմ, որպեսզի օրենքը չընդունվի, որովհետև ինչպես միշտ այս անգամ ևս Հայաստանում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը ընդունել էր մի օրենք, որը արդեն իսկ երևում էր, որ նույնիսկ Հայաստանի համար ինքը ճիշտ չի ու չի աշխատելու, բայց ավանդույթի համաձայն վերցնում են ՀՀ-ն փոխում ԱՀ, երբեմն նույնիսկ մոռանալով մեկ-մեկ էլ ՀՀ թողելով, ու հետո դա փորձում է այդտեղ կիրառել, եւ դրա փորձառությունը մենք արդեն ունենք, երբ մեր առական կրթության մասին օրենքը ընդունեցինք, դեռովս չհասկանալով ինչ է դա։ Մեր խնդիրը գիտեք ինչու՞ն է, եւ մարդիկ նստած իրենց աշխատասենյակներում երբևէ դպրոց չմտած, որոշում են, որ կրթության մեջ իրենք պիտի օրինակ հեղափոխություն անեն, և գրում են ինչ-որ օրենքներ, որոնք շատ գեղեցիկ, գեղարվեստական ինչ-որ ստեղծագործության են նման, բայց դրանք կիրառելի չեն։ Եվ մի փոքր հա շեղվելով, որպեսզի նաև հասկանանք ընդհանուր այսօր ուսուցչի պահվածքը նաև, մենք ունենք շատ կիրթ, գրագետ, դաստիարակված ուսուցիչներ, բայց այլևս մարտիկներ չեն մեր ուսուցիչները, և մեր խնդիրը գալիս է հենց դրանից։ Դրա համար էլ մարտիկներ չեն դաստիարակում։ Համաձայն եմ։ Եվ երբ իհարկե իմ պայքարը հաջողությամբ չպսակվեց ազգային ժողովում ցավոք սրտի, և դա արդեն ընդունված ձև է դարձել, միգուցե նաև շատեր ուղղակի ծանոթ էլ չէին, ինչին կողմ քվեարկեցին, ես հստակ ներկայացեցի, որոնք են այդ օրենքի վտանգները մեր հանրապետության համար, որոնք են նաև տեղից էլ ոչ բարվոք վիճակում գտնվող դպրոցների քայքայումը, դա ուր է տանելու, մինչև չընկալվեց անցավ օրենքը, և հետո արդեն առիթ եղավ նորից ուսուցիչների հետ խոսելու այդ թեմայի շուրջ։ Գիտեք, ես չհանդիպեցի մի ուսուցչի ամեն դեպքում, ում հետ որ զրուցել եմ իսկ բավականին շատ ուսուցիչների հետ, մի քանի դպրոցների, որոնք գոնե տեղյակ էին այդ օրենքի մասին, և գիտեք, ուսուցիչն էլ մի տեսակ դարձել է ուղղակի դժգոհող սովորական փողոցով անցորդ, ով դժգոհում է շրջափակման հետևանքներից, ով դժգոհում է իր աշխատավարձից, ով դժգոհում է շատ-շատ բաներից, էլի ինչպես Տիկին Թամրազյանն ասաց, եզակի դեպքերը կբացառենք, հա, բայց հիմնականում ցավոք սրտի այդպես է։ Եվ երբ ես իրենց ներկայացնում էի վտանգներ, ասում էին, դե մեր ասելուց բան պիտի փոխվի, այս ամենավտանգավորն է, որտեղ այդ հոգեբանությամբ ուսուցիչը կրթում է նաև սերուն։ Իսկ ես ամեն առավոտ մտնում եմ դասարան, ամեն անգամ տարբեր են իմ ողջունները երեխաներին, և դա էլ եմ կարծում եմ հետաքրքրությամբ սպասում են երեխաները, ինչպես եմ իրենց այդ օրը ողջունելու, և անպայման 2-3 րոպե, համենայն դեպս մինչև զանգի հնչելը, ես միշտ խոսում եմ իրենց անհատական,
անհատականությունների մասին, որ իրենցից յուրաքանչյուրը անհատականություն է, եւ իրենցից յուրաքանչյուրը կարող է որոշում ընդունել, եւ իրենցից յուրաքանչյուրը նաեւ կարող է որոշել ինչպիսին պիտի լինի իր ուսուցիչը, եւ պահանջներ դնողը եւս ինքը պիտի լինի։ Ես իմ աշակերտերին տվել եմ այդ իրավունքը, ես նույնիսկ տվել եմ իրենց, եթե ինչ որ մի բան իմ խոսքի մեջ իրենց դուր չի գա, կամ կգտնեմ, որ ես սխալ ասեցի, իրենք իրավունք ունեն ինձ ընդհատելու, իրենք իրավունք ունեն նույնիսկ բանավեճի մտնելու, այո, իհարկե, եւ եթե կարողանում են ապացուցել իրենց ճիշտը, ես միանշանակ ընդունելու եմ իրենց ասածը։ Եվ տեսեք, եւ երբևէ ես չեմ պատկերացնում, որ իմ հարաբերությունները կլինեն այնպիսին երեխայի հետ, որ ես թեկուս իմ պայուսակը կտամ, որովհետև ծանր է, որ ինքը տանի դասարան, երբևէ, որպես օգնություն, երբևէ, նույնիսկ դա չեմ անի։ Իմ առջև կանգնած են ինձ հավասար անհատականություններ, որոնց ես հարգում եմ, որոնց առաջ ես ունեմ պարտավորություններ, որոնց ես վաղը պիտի հանդիպեմ փողոցում, եւ ես տեսնեմ, որ իրենց, ինչպես Տիկին Թամրազյանն ասաց, մարդ ենք կերտում, հա, այդ կերտման պրոցես, հայ մարդ, այո, կներեք ճիշտ էր ուղումը, հայ մարդ կերտելու ճանապարհին ես իմ ներդրումն եմ ունեցել, կարծում եմ բարդ բան չի սա, եւ ես էլ օթից չեմ վերցրել սա, սա հայ ուսուցչի տեսակն է, կերպարն է, եւ ցավոք սրտի մենք հասել ենք այս իրավիճակին, երբ ուսուցիչը կարող է աշակերտին հերթի ուղարկել, բացի այն, որ ուսուցչի կերպարն է խեղաթուրվել, բացի դա մեր երկրում տիրում է անպատժելիության մթնոլորտը։ Այսօր շատ բաներ կարելի է շտկել, մի քիչ ցավոտ կլինի այդ շտկման պրոցեսը, բայց պետք է շտկել, եւ այդպիսի ուսուցիչը, ով կոնկրետ այս մի օրինակով, հա, կուղարկի երեխային հերթին, ինքը մյուս վարկյանին պիտի ուղակի չաշխատի դպրոցում, նույնիսկ եթե ինքը լավագույնն է, եթե ամենակրթվածն է, պիտի չաշխատի եւ վերջ։ Խնդրեմ ձեր տեսակետն էլ այս վատ երևույթների առումով եւ ամփոփենք։ Բարեբախտաբար բերտարական ուղակում այդպիսի բաների չեք հանդիպում։ Բայց պատկերացրեք, ձեր գործընկերները այդ երեխային երբ ուղարկեն հերթի, կամ դասից կտրեն մի այլ գործով, անձնական գործով ուղարկեն, այդ աշակերտը կհարգի ուսուցչին, ամեն օր կմտածի ինչպես փախնել դասից, ինչպես ազատվել, ինչ պատրվակ գտնել, որպեսզի չնստի դասին։ Այսինքն, կներեք, ես միտքը, այսինքն, ուսուցիչը պիտի այնպես իրեն դրսևորի, այդ որ ասում եք հարաբերություններ, ավակ ընկերոջ, խորհրդատուի, աշակերտը պիտի իմանա, որ իր ուսուցչի բերանից դուրս եկած այն արժեքները, այն գաղափարները, որով իրեն դասերակել է, դա կյանքի է կոչում իր ուսուցիչը։ Իրական կյանքում, հասարակության մեջ նրա պահվածքը, ուսուցչի կերպարը պիտի համընկնի իր դասավանդածին, այ երբ ճեղքված կտա, ոչ մի անգամ հավատը կորչի, հիասթափվի, չէ որ ժամանակին դուք մենք ասել եք, վա, ուսուցիչն էլ ամրսում, ուսուցիչն էլ ամրսում, այո, սա իզուր չէր, սա իզուր չէր, ես էլ հիշեցի այդ մեր մտածելակերպը։ Ինչ են եղել, մեկ էլ մի բան էլ ասեմ, կներեք ձեր խոսքը միջեցի, մի բան էլ ասեմ, մեր երեխաների վրա ըստիս շատ բացական է ազդում այն հեռուստատեսությունով բանով սփռվող այն նյութերը, որ այսինչ տեղը, այսինչ հայը դավաճանեց, այսինչ հայը փաստեր տվեց, այսինչ հայ, ես չգիտեմ, ինչ նպատակ եք հետապնդում, այն ինչ պիտի գաղտնիք լինի, բացահայտ ասում եք, սա պիտի գաղտնի լինի, եթե ես չեմ հավատում, որ մենք այսքան հայրենիք ուրացող մարդիկ ունենք, բայց եթե ունենք էլ, եթե այս խոտելի, երեխան չպիտի լսի, երեխայի համար ինձ ասում եք, սկսի մտածել, ի՞նչ է անում, որ դավաճանում է, այ դավաճան, մենք միշտ ասել ենք, հայրենիքը, սրբությունը, մայրը, ընտանիքը, եւ հանկարծ դավաճանել է, ազատ խոսքի դարը, իդեալ, իդեալը նրա կկորչի, մենք հերոսներով պիտի դասերակենք, պիտի սահմանափակվի ռադիոյի մասին, կներեք, այդ մասին խոսեցիք, իսկ կան սերիալներ, օրինակ հատուկ դասարան, ես չգիտեմ, նման օրինակ, անորակ, էժանագին, եւ սյուժեն պարունակում է
vat dăproț, vat ususici, vat halaberițiuneș, ești chitem inch. Dăproț, asta e ce ուսուցչի կերպար, կոլեկտիվի հավաքական կերպարը, քանի հաճույքով 3-4 անգամ նույն ֆիլմը նայում էինք եւ ինչքան էինք սովորում ուսուցիչներ որպես երեխայի դասերակության պիտի զբաղվի ոչ միայն դպրոցը. Հասարակությունը, ընտանիքը, կոլեկտիվը, շրջապատը, ամեն-ամեն սա, բայց այն քաղաքացի կերտելու այդ պրոցեսը, այդ հղկելու, շփկելու, ձևավորելու, հայ մարդ, հայրենասեր մարդ դասերակելու, այդ մեծ առաքելությունը, հայ ուսուցչի, ես հայ անդադար ընդգծում եմ, հայ արցախցի ուսուցիչը առավել ևս, ես միշտ հպարտացել եմ իմ սովորելու տարիներին, որ արցախցի եմ. Մենք տարբերվել ենք մեր սովորելով, մեր բարոյականությամբ, մեր պահվածքով, մեր ամեն ինչով։ Ես ուզում եմ այդ տեսակը շարունակել, կրթել դասերակել։ Այո, հենց այս լավ բանաձևով է, սա բանաձևները, որ տալիս ենք ներկայիս։ Որ օրինակ հանդիսանանք, ոչ հայության համար։ Այո, շնորհակալ եմ ձեզ, որ այսօր ինձ հետ եք, մտածում եմ առիթներ կլինի, մենք էլի կքննարկենք այս թեման։ Շնորհակալ եմ, որ այս կարևոր թեմայի քննարկմանը ինձ հետ էիք, իսկ որպես ամփոփում կասեմ հետևյալը. Ջղաձգվում ու սարսափում եմ այն մտքից, որ տարիների բաց թողումից, որն իհարկե ոչ մեր մեղքով էր, վաղվա արցախցին կիսագրագետ կլինի, ինչը չի եղել երբևէ, սկսած մեր ծագումնաբանությունից. Ուրեմն գործենք բոլորս, որպեսզի գիտության, ռազմի, քաղաքակրթության մեջ երբեմնի փայլող Արցախը աշխարհին նորանուններ տա։ Կհանդիպենք։